Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, այսօր արդեն երրորդ դասընթացն է թմրամիջոցների վերաբերյալ, մենք այսօր երկու մեծ թեմաներից կխոսենք, առաջինը դա թմրամիջոցների վերաբերյալ իրավիճակն է Հայաստանի Հանրապետությունում, և երկրորդ պրեզենտացիան, երկրորդ դասընթացը կլինի արդեն Հայաստանում ամենատարածված թմրամիջոցների ազդեցության մեխանիզմների և դրանցից առաջացած առողջական խնդիրների վերաբերյալ։ Հիմա անցնենք առաջ ու սկսենք խոսել արդեն թմրամիջոցների վերաբերյալ իրավիճակից Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն սկսենք նրանից, որ գոյություն ունի, այսպես ասած, պաշտոնական հաշվառում, դա նարկուրիական հաշվառումն է թմրամիջոց գործածող անձանց, ինչ է իրանից ներկայացնում նարկուրիական հաշվառումը, նարկուրիական հաշվառումը դա թմրամիջոց օգտագործող թմրամիջոցների գործածման պայմանավորված հիվանդություններով մարդկանց դիմելու արդյունքում հաշվառումներն են և իրավապահ մարմինների կողմից հայտնաբերված դեպքերը, որոնք երկրի կապված են թմրամիջոցների գործածման հետ։ Այսինքն, երբ որ իրավապահ մարմինների կողմից հայտնաբերվում են անձինք, ովքեր գործած են կամ կասկած թմրամիջոցների գործածման ու համապատասխան փորձագնությամբ տվյալ անձանց օրգանիզմ հայտնաբերվում է թմրամիջոց հանդիսացող նյութ կամ թմրամիջոցի նյութափոխանակության առկասիկ, այդ պարագան տվյալ անձինք հաշվառում են նարկոլոգիական հաստատություններում և գտնվում են, այսպես կոչված, բժշկական դիտարկման մեջ։ Սա ավելի մանրամասն ստեղ գրված է, թե որոնք են հաշվառված դեպքերը, խնդրեմ, հաշվառված դեպքերը ներառում են ինչպես բուժման նպատակով նարկոլոգիական ծառայություններ տրամադրող հաստատություններ ընդունված և ընդհանուր դիսպանսերի հսկողության մեջ վերցվող անձանց, այնպես էլ իրավապահ մարմինների որոշումներով նարկոլոգիական փորձագնություն անցած հաշվառման մեջ գտնվող անձանց թվաքանակները։ Ուրեմն անցնենք առաջ և արդեն մի քիչ թվերից խոսենք։ Եթե տեսնում եք 2009 թվականից սկսած, 2009 թվականի, եթե ունեցել եք մեզ 2009 թվականի լուծամբ ունեցել եք 1686 հաշվառված անձ, արդեն 2016 թվականի վերջին, այսինքն 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ հաշվառված անձ թվականի 16010։ Սա վերաբերում է թմրամիջոցների, թմրամիջոց հանդիսացող նյութերի գործածմանը, այսինքն ունենք ալկոհոլիզմով տարապող կամ ալկոհոլի գործածմամբ պայմանցի վարձությամբ հաշվառված մարդիկ այս թվականակի մեջ չկան։ Երեք տեսակի թմրամիջոցներ գործածող մասին է խոսքը, դա ափիմատիկ նյութերն են, կանաբինոիդները և կոկայինը, հետագա մենք կանդրադառնանք ավելի մանրամասն, թե որ նյութերի գործածման քանի մարդ են հաշվառված։ Ուրեմն եթե տեսնում եք, սենց հետաքրքիր բան է բերվել, եթե 2009 թվականի դրությամբ հաշվառված է ընդամենը 1686 մարդ, իսկ նարկոլոգիական ծառայությունները դեռևս խորհրդային տարիներից Հայաստանում իրագործվել են, ապա ընդամենը 7 տարվա ընթացքում տեսեք մոտ 4500 մարդ հաշվառվել է կրկին, սա պայմանված է մի քանի հանգամանքով, առաջինը ես եկեք նշեմ հանգամանքները, առաջին իհարկե դա նարկոլոգիական ծառայությունների զարգացումն է, որտեղ նարկոլոգիական ծառայությունների զարգացումը բերում է նրան, որ բուժման նարկոլոգիական բուժման պահանջարկը և հետևաբար նարկոլոգիական բուժման դիմելությունը հաստատության քաղաքացիների շրջանում բարձրանում է, այսինքն մարդիկ դիմում բժշկական հաստատություններ կախվածությունների բուժման համար։ Երկրորդ պատճառը դա իհարկե չի կարելի չանդրադառնալ, դա թմրամիջոցների գործածման ապաքրականացումներ, այսինքն թմրամիջոցի գործածման համար նախկինում նախատեսված քրեական որենց գրքով պատճին փոխարինեց արդեն վարչական պատիժը, ընդ որում պետք է փաստենք, որ բուժման դիմող անձը ազատվում է վարչական պատասխանատվությունից։ Երբ երրորդ իրանքի չի կարի չնշեն, այդ իրավապահ մարմինների լավ աշխատանքը, այսինքն հայտնաբերման դեպքերի աճը։ Մենք արդեն տեսանք, որ 6010 անձ է հաշվառված 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ, ուրեմն
Կոնկրետ է սլայդում պատկերված է, թե քանի անց հաշվառված է ինչ տեսակի թռամիջոցների գործածման ընթացքում։ Եթե տեսնում ենք, ստեղ կանաբինոիդները ամենաշատն է, կանաբինոիդների գործածման հաշվառված անցած թվականակը ամենամեծն է 3665, շուրջ 61%։ Երկրորդը ապենատիվ նյութերն են, կամ օպիոիդները, շուրջ 39%, կամ 2343 անց, և ընդհանրապես 2 անց կոկայինի գործածման փաստով հաշվառված նարկոտիկական ծառայությունների կողմից։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ ընդհանրապես հասարակ խթանիչների գործածումը, այդ թվում կոկայինի գործածումը Հայաստանի ապացուցում համեմատաբար թե կանաբինոիդների և թե ապենատիվ նյութերի բավականին քիչ է։ Հաջորդ պատկերը վերաբերում արդեն տարիքին, եթե տեսնում եք, այստեղ հիմնական հաշվառված անձանց տարիքային խումբը հիմնական 28-ից բաց է, 28-ից 45 տարեկան հաշվառված է 3806 Հայաստանի ապացուցման քաղաքացի, 50-ից 64093 կամ շուրջ 18%, և 10-ից 27 տարեկան հաշվառված անձանց թվականին կազմում 957։ Այստեղ պետք է նաև փաստել, որ 18-ից փոքր հասակի հաշվառված անձինք 3-ն են, ու սա ճիշտ ասած 3-ն է Հայաստանի ապացուցման շատ, բայց պետք է նաև փաստենք, որ սա ցույց է տալիս, որ դերասների շրջան թմրամիջոցների գործածումը տարածված չէ, Հայաստանի ապացուցումը բարեբախտաբար դիտարկելություն, ասենք մեր հարևան երկրների, թեկուզ Վրաստանի կամ Ադրբեջանի, այլ չասած Ռուսաստանի Դաշնությունը կամ օրինակ եվրոպական երկրները։ Խոսքը արդեն մեր կանանց մասին, հաջորդ սլայդում, ընդհանուր հաշվառված կանանց թիվը 6010-ից 95 է, բավականին փոքր թիվ ենք ասում, կանայք, որոնցից 52 կին հաշվառված է կանաբինոիդների գործածման կապակցությամբ և 43-ը ապենատիվ նյութեր գործածելու կապակցությամբ։ Մյուս պատկերում պատկերված է արդեն կանանց տարիքային խմբերը, հաշվառված կանանց հիմնական մասը 28-ից 45 տարեկան հասարակ ընկնում, շուրջ 50%, 10-ից 27 տարեկան կանանց, կանանցից հաշվառված է 29 մարդ։ Ինչը տեսակ ծանոթացակ, հիմացնենք առաջ, հաջորդ պատկերում պատկերված է նարկոտիկական ստացիոնալ բուժումը։ Մենք անցած դասընթացի ժամանակ խոսեցինք բուժման տեսակներից, ուզում եմ ասել, որ թմրամանական ստացիոնալ բուժում են ստանում գլխավորապես դեպոքսիֆիկացիոն բուժում ստացող քաղաքացիները։ Այս պատկերում պատկերված է 2008 թվականից մինչև 2016 թվականի տարեվերջ ստացիոնալ բուժում ստացող դեպքերի քանակը։ Եթե տեսնում ենք, այստեղ էական տարբերություններ չկան, ուղղակի 2010 թվականին պիկ է գրանցվել, այսինքն ստացիոնալ բուժում է 317 թմրամիջոցներից կախվածությունը ծող անձինք, 2016-15 թվականին էլի բարձրել է բավականին, ու հետո ավելի հասել է, բայց ընդհանրապես այս 200 մարդու 200 դեպքը յուրաքանչյուր տարի կարելի ասել մոտավորապես 200-ը կրկնվում է։ Ասեմ, որ նախքան 2006-07 թվականները ստացիոնալներում նարկոլեգիական ստացիոնալներում հիմնական բուժում է ստանում ալկոհոլիզմով տառապող անձինք, իսկ թմրամիջոցներից կախված ունեցող հիվանդներ ուղղակի հատուկենտ են հանդիպում, կարող ասենք 5, 6, 10 նույնիսկ, այսինքն դիմելությունը տենց ցածր։ Խոսքը երկրի կրկին վերաբերում է ստացիոնալ թմրաբանական բուժմանը, դետոքսիֆիկացիոն բուժմանը, թե կոնկրետ 2016 թվականին բուժված դեպքերից, բուժում ստացած դեպքերից քանիս ինչ հիվանդությամբ են բուժվել և տարիքային ներքը տարիքը։ Ուրեմն 162 դեպք եղել է հոգեկան մարդկային խանգարումներ ապենատիվ նյութերի գործածման հետևանքով, այսինքն ապենատիվ նյութերից կախվածության հետևանքով են բուժվել։ Ասեմ, որ ամենավաճին դասընթացի ժամանակ մենք ասացինք, կոդը F11-ն է ապենատիվ նյութերի գործածման պայմանավորված հիվանդությունների, և 29 դեպք ընդամենը 2016 թվականին,
Բուժվելը ավտո բուժվելը հոգեկան վարքային խանգարներ կամ անգլերների գործածման ընթացքում ավտովաշխ։ Եթե տեսնում եք ապենատիվ նյութերից կախվածությամբ բուժման դրությունը բավականին բարձր է տարբերություն, ասենք նույն կանամինոիդների։ Ու սա պատճառ է նրանով, որ ապենատիվ նյութերի տարբերությունը առաջին հերթին պատճառ է նրանով, որ ապենատիվ նյութերի տարբերությունը կանամինոիդների շատ ավելի արագ է կախվածություն առաջացնում մարդումոտ եւ առավել մեծ վնասներ ունեն, քան կանամինոիդները։ Սա իհարկե չի նշանակում, որ կանամինոիդները վնասներ չունեն։ Ընդհանուր 191 ստացված բուժման դեպքերից 18 տարեկան անձինք եղել 2 հոգի, 2-ն կանաբինոիդներից կախվածությամբ, 10-ից 27 տարեկան անձինք, 10-ից 27 տարեկան անձինք 33, որոնցից 12-ը ապենատիվ նյութերից կախվածությամբ եւ 21-ը կանաբինոիդներից կախվածությամբ, 28-ից 40 տարեկան անձինք 138, որոնցից միայն 6-ն եղել կանաբինոիդներից կախվածությունեցող անձինք եւ 132-ը ապենատիվ նյութերից կախվածությամբ հիվանդներ են եղել։ 50-ից 64 տարեկան անձինք եղել են 18 հոգի, 18 դեպք, որոնց բոլորը ավտոնշումը եղել է ապենատիվ նյութերից կախվածություն։ Սա մակրոկրոնիկական ստացված բուժման մասին է։ Հիմա ասենք արդեն փոխանակ բուժմանը։ Կարճ ասեմ, փոխանակ բուժումը Հայաստան Հանրապետությունում իրականացվում է 2009 թվականի հոկտեմբերից, ներկայիս նարկոլոգիական հանրապետության, Հայաստան Հանրապետության վարչապետության նախարարության նարկոլոգիական հանրապետական կենտրոնի կողմից 2010 թվականի օգոստոսից մետադոնային փոխանակ բուժումը իրականացվում է Հայաստան Հանրապետության ձյաղի, տուբերկուլոզի և մալարիա դեմ պայքարի գլոբալ հիմնադրամի կողմից ֆինանսավորվող միակ ձյաղի դեմ պայքարի ազգային ծրագրին աջակցություն դրամաշնորհային ծրագրի շրջանակում։ Մինչ օրս այս դրամաշնորհային ծրագրի շրջանակում իրականացվում մետադոնային փոխանակ բուժումը։ Ուրեմն ասեմ, որ սկսած 2009 թվականից ստեղ տեսնում ենք արդեն, թե յուրաքանչյուր տարի քանի մարդ է, ինչքան է յուրաքանչյուր տարվա տարեվերջին, ինչքան է մետադոնային փոխանակ բուժում ստացող անձանց թվականակ։ 2009 թվականին տարեվերջի դրությամբ, այսինքն 3-4 ամսվա ընթացքում արդեն 32 մարդ, այսինքն հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամսվա ընթացքում 32 մարդ ընդգրկվել է մետադոնային փոխանակ բուժման ծրագրում, ու հետագա եթե տեսնում եք աճը, ու 2016 թվականի տարեվերջի դրությամբ շուրջ 500 մարդ Հայաստան Հանրապետությունում ստանում է մետադոնային փոխանակ բուժում։ Հիմա միած շատ կարևոր բանի մասին եմ ուզում խոսել, որ թմրամշոցների խնդրահարույց օգտագործման։ Ընդհանրապես ուզում եմ շեշտել, որ նարկոլոգիական հաշվառումը դա դեռևս չի նշանակում, որ այդքան թմրամշոցներից կախվածություն մարդ կա։ Ընդհանրապես նարկոլոգիական հաշվառումը, այսպես ասած, տենց լավ խոսք է, ասում է սառցապեկորի ընդհանրեն գաղափարն է, որովհետև թմրամշոցներ գործածող անձանց հիմնական մասը ուղղակի մի թաքնված ու ամբողջ աշխարհում դա տես դες չի որ մենակ Հայաստանում է։ Հիմա սկսենք խոսել թմրամշոցների խնդրահարույց օգտագործումից, ու ես կասեմ հետագա, թե ոնց են որոշում թմրամշոց օգտագործող անձանց իրական քանակը Հայաստան Հանրապետությունում ու մոտավոր թվերը Հայաստանում, նաև իհարկե կխոսենք նաև դրա մասին։ Ուրեմն համաձայն Եվրոպայի թմրամիջոցների և կախվածության մոնիտորինգի կենտրոն, Եվրոպական կենտրոնի սահմանման, թմրամիջոցների մոնիտորինգի Եվրոպական կենտրոնը դա կենտրոն է, մեծ գործակալություն է, որը իր գործունեությունը ծավալում է Եվրոպական երկրներում։ Ուրեմն համաձայն թմրամիջոցների և կախվածությունների Եվրոպական մոնիտորինգի կենտրոնի, թմրամիջոցների խնդրահարույց օգտագործում է համաղում թմրամիջոցների ներական եղանակով օգտագործումը կամ ծանր թմրամիջոցների կանոնավոր կամ երկարատև օգտագործումը։ Հիմա ուզում եմ նաև այստեղ շատ կարևոր ասել, այնպես շատ պայմանական է, դա պաշտոնական դասակարգում չի, ծանր և թեթև թմրամիջոցներ։ Ուղղակի ծանր ինչ են ասում, որտեղ ծանր թմրամիջոցները առավել են առաջացնում մարդու կախվածության համախտանիշ ու նրանցից փոխող առաջակ վնասական հետևանքները շատ ավելի մեծ են, քան որոշ տեսակի թմրամիջոցների, որոնց ասում են թեթև, բայց դա չի նշանակում, որ այդ թմրամիջոցները թեթև լինելով նրանք առողջության համար վնասակար չեն։ Օրինակ, խոսքը վերաբերում է նույն մարիխուանային։
Ստեղ հարկ է նաև պաստել, որ Հայաստան թմրամիջոցներ միջազգային օգտագործողների կերակրի մեծամասնությունը գործածում են ալտերնատիվ նյութեր, դուք նույնիսկ նարկոտիկական հաշվառումից արդեն տեսակ, որ ալտերնատիվ նյութերի թե ինչ մեծ է ալտերնատիվ նյութեր գործածողների թվերը, թե հաշվառված անձանց շրջանում և թե ստացունալ ուժում ստացող անձանց շրջանում։ Ալտերնատիվ այդ նյութերն ապյունը, ացետիլացված ապյունը, հերոինը, դեզոմորֆինը, որի մասին մենք նախորդ անգամ խոսել ենք, դեզոմորֆինը պատրաստվում է տնայնագործական պայմաններում, ունի կրկնվում չարիք երկյակի բնակության համար, որտեղ բավականին հասանելի է։ Նաև իհարկե ոչ հաճախ խապորինի մետադոն և բուպրենորֆին։ Վերջին երկուսը հաճախ չեն հանդիպում, վերջին երկուսը չարաշում, հաճախ չեն հանդիպում, բայց այնուամենայնիվ հանդիպում։ Ու որքան զարմանալի է, այս նյութերից օրինակ բուպրենորֆինը ընդհանրապես պատրաստվում է գործանային անդամության բուպրենորֆինը, դա ենթալեզվային կիրառման համար է, բայց Հայաստանի Հանրապետությունը ապօրինի մոտ գործելով մեր թմրամիջոց օգտագործողների կողմից ցավոք օգտագործում է ներարկային ներարկման, ներերակային ներարկման եղանակով, որը իհարկե առաջացնում է նաև անոթային հրճագնող խնդիրներ։ Ուրեմն, թմրամիջոցների խնդրահարված օգտագործման վերաբերյալ մի հատ կարևոր հետազոտություն իրականացվել Հայաստանի Հանրապետությունում 2010-11 թվականներին։ Հետազոտությունը իրականացվել է ՁԻԱ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի կողմից, Հայաստանի Հանրապետությունը սեռական ծառայություններ տրամադրող կանանց, տրամարդկանց հետ սեռական հարաբերություններով տրամարդկանց թմրամիջոցների իրական օգտագործողների չափերի գնահատում հետազոտության շրջանակներում։ Այս հետազոտության արդյունքների համաձայն 2016-10 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը թմրամիջոցների ներարկային օգտագործողների հաշվարկային թվի միջինը կազմել է 12,700։ Թմրամիջոցների ներարկային օգտագործողների հաշվարկային թվի միջինը կազմել է 12,700։ 8,327 մարդ։ Համարենք, որ այս 12,700 մարդը միջինն է ու այդքան թմրամիջոց օգտագործող Հայաստանում, ներարկային թմրամիջոց օգտագործող։ Հիմա եթե համեմատում ենք մենք նարկոտիկական հաշվառման մեջ գտնվող ալտերնատիվ նյութեր գործածող անձանց հետ, իսկ նրանց քանակը 2,300-ը մոտ, տեսնում ենք, թե ինչքան մարդ է ուղղակի դուրս մնում նարկոտիկական հաշվառումից։ Ու դա բնական է, որովհետև սովորաբար թմրամիջոց օգտագործողների հիմնական մասը ուղղակի չեն դիմում բժշկական հաստատություններ։ Դա ամբողջ աշխարհի խնդիրն է, ոչ միայն Հայաստանի։ Ես կարծում եմ, մենք ամեն կերպ բոլորս պետք է նպաստենք, որ մեր եթե մեր շրջապատում կամ նույնիսկ մեր հարևանների, մեր թաղերում կան թմրամիջոցների ներկային օգտագործող անձինք, անպայման նրանք դիմեն նարկոլոգիական օգնություն տրամադրող բժշկական հաստատություն և բուժում։ Խնդրեմ, այստեղ արդեն հունվարի մեկիդրությամբ նարկոլոգիական ծառայությունների կողմից 2017 թվականի հունվարի մեկիդրությամբ նարկոլոգիական ծառայությունների կողմից ծանր թմրամիջոցների օգտագործման կապված հաշվառման մեջ գտնվող անձանց 8 թվականներ։ Չէ, այստեղ 2345, որոնցից ընդամենը 22 անձ հաշվառված են կոկայինի օգտագործման հետ կապված, իսկ մնացած 2343 անձը հաշվառված են ալտերնատիվ նյութերի գործածման հետ կապված։ Կարելի ասել, որ 2343-ը բոլորն են ներարկային ներերական եղանակով թմրամիջոցներ օգտագործող անձինք։ Ես իրավիճակի մասին փորձեցի սենց կարճ ասեմ, որտեղ նախ թվեր էին, բայց շատ ինքը խոսալու բան չկա, ուղղակի 4 փաստեր են, այսպես ասած։ Հիմա որպեսի ժամանակ ունա խոսել թմրամիջոցների ազդեցության, Հայաստան տարածված հիմնական թմրամիջոցների ազդեցության մեխանիզմների մասին, ու այս մի քիչ նաև թե ոնց ազատանում ավտոմատ կախվածության համախտանիշ։ Հիմա անցնենք առաջ և մենք արդեն խոսենք Հայաստան համատարածած թմրամիջոցների մասին և թե ինչ ասել են ընդհանրապես կախվածության համախտանիշ։ Ուրեմն կախվածության համախտանիշ։ Եկեք սահմանենք կախվածության համախտանիշը։ Կախվածության համախտանիշ, թմրամիջոցներից կամ հոգեմետ նյութերից կախվածությունը, կախվածություն, դա նույն կախվածության համախտանիշն է։
Որտեղ կախվածության հենց առաջին կախվածության հենց հիմնական արտահայտումը դա հենց կախվածության մարտահրավերի տեսքով նրա արտահայտումն է։ Կախվածությունը սրացումների բարձր ռիսկով եւ քրոնիկական ընթացքով հիվանդություն է, որը բնորոշվում է մի շարք ախտանշաններով, որոնց մեջ կարևոր նշանակություն ունեն խնդրում ես ուշադիր թմրամիջոց գործածելու անհաղթայերի պահանջը, անհաղթայերի կամ անզուս պահանջը, տվյալ թմրամիջոցի կամ տվյալ խմբի թմրամիջոցի նկատմամբ տոլերանտության բարձրացումը և նյութի ազդեցության նվազեցմանը, տվյալ նյութի ազդեցության նվազեցմանը, ազդեցության և օրգանիզմի վերածվում, ազդեցության նվազեցմանը կամ վերածմանը հաջորդող զրկանքի համախտանիշի զարգացումը։ Կարծում պարզ է, իհարկե շատ ախտանշաններ կան, բայց ամենակարևոր ախտանշանները այս երեքն են, մենք հետո կասենք թե ինչ ախտանշաններ կան։ Առաջին իհարկե էլի կրկնում, անհաղթայերի պահանջը թմրամիջոցի նկատմամբ, թմրամիջոց գործածելու անհաղթայերի պահանջը, այսինքն տվյալ անձին անձը հաճախ ուղղակի ոչ մի բանին կամ չի ապրում, ու անպայման փորձում է թմրամիջոց հայթայթել, թե կուզ ապրում եղանակով, իմանալով որ ապրում է դրա գործածումը ու գործածումը։ Տվյալ թմրամիջոցի կամ այդ նույն խմբի թմրամիջոցների նկատմամբ տոլերանտության բարձրացումը, տոլերանտության բարձրացումից մենք խոսենք հիմա քիչ հետո, այսինքն այսպես կոչված դոզաների անընդհատ բարձրանալու, չէ՞, օրինակ ծխախոտ օգտագործողը թեկուզ սկզբից 1 հատ, 2 հատ, 3 հատ, հետո արդեն ցանկալի արդյունքին հասնելով 1 դուք, 2 դուք, մարդիկ կան միս 3 դուք, հենց դա տոլերանտության բարձրացման հետևանքի։ Ու նաև իհարկե նյութի ազդեցության նվազեցումը կամ վերացման հաջորդող զրկանքի համախտանիշի զարգացում, զրկանքի կամ աբսինենցիա, մենք խոսել ենք սրա մասին, բայց այսօր ավելի հանգամանալիք խոսենք։ Ուրեմն կախվածության համախտանիշը, հաջորդ սլայդը, կախվածության համախտանիշը առաջին հերթին ախտորոշվում է բժշկական կողմից, ախտորոշվում է հիվանդության միջազգային 10-րդ վերանայման դասակարգչի համաձայն։ Ուրեմն համաձայն է դասակարգչի, ինչ է նշանակում, ոնց է ախտորոշվում կախվածության համախտանիշ մարդու մոտ։ Ուրեմն ստորև բերված վերջին 12 ամիսների ընթացքում ստորև նշված արտվազն 3 նշանների միաժամանակյա դրսևորումը խոսում է հոգեներգործում ընթերից կախվածության համախտանիշի արտահայտության մասին։ Հիմա առաջին, ստեղ 6 հատ նշան կա, այդ 6-ից եթե 3-ը համախտում են, տվյալ մարդում ենք մենք ախտորոշում ենք կախվածության համախտանիշը, գոնե նախնական ախտորոշում ենք կախվածության համախտանիշը։ Առաջինը դա հոգեներգործում ընթերը գործածել անզուս ցանկությունը, սրա մասին արդեն ասացի, անզուս կամ անհաղթելի ցանկություն, երբ մարդը ոչինչի առաջ ուղղակի կանգ չի առնում ու ամեն գնով թվրամչությունը հայթայթում և գործածում։ Երկրորդ հոգեներգործում նյութը գործածելու հետ կապված վարքագծի ինքնասման դժվարությունները։ Չէ, օրինակ նույնիսկ թույլատրելի սահմանը հաճախակի մարդ ուղղակի անցնում է, չէ, օրինակ տան վերջին գումարը կարող ավերջնել, թե այդ գումարը նախատեսված օրինակ գնալ երեխաների համար սնունդ համար, ինքը այդ գումարը կարող ավերջնել ու գնա ուղղակի իր համար թմրամիջոց անի։ Ես չեմ ասում բոլորն էլ այս գործողությունը կանում, բայց շատ հաճախ թմրամիջոցներ օգտակար գործող մարդկանց շրջանում մենք տեսնում ենք նաև նման գործողություն, ես ուղղակի օրինակ բերեցի, որը հենց շատ արտահայտող է։ Երրորդ, զրկանքի վիճակ կամ աբսինենտային վիճակ, սա մի վիճակ է, որը հաջորդում է հոգեներգործումի գործածման դադարեցմանը կամ գործածող քարակտերի նվազեցմանը։ Ստեղ ուզում եմ նաև նշել հատուկ, որ յուրաքանչյուր թմրամիջոցին կամ հոգեներգործումին կամ դրանց խմբին բնորոշ են հատուկ են իրեն բնորոշ զրկանքի ախտանշանները, օրինակ օպիոիդային զրկանքը մի տեսակի ախտանշաններ ունի, ալկոհոլային զրկանքը, չէ՞, ալկոհոլների հոգեներգործումը մի տեսակի ախտանշաններ, կանաբինոիդային զրկանքը մի տեսակի, կոկայինային մեկ այլ տեսակի, ու յուրաքանչյուր խմբի նյութ ունի իրեն բնորոշ զրկանքի ախտանշանները։ Հաջորդ սլայդը, 4-րդ կետը, դա տոլերանտության բարձրացումն է, տոլերանտությունից մենք արդեն խոսեցինք, հիմա նորից կրկնենք, տոլերանտության բարձրացումը բնորոշվում է օգտագործվող հոգեներգործումի չափը բաժինների շարունակական բարձրացման պահանջը։ Այսինքն տվյալ անձին ուղղակի ներքին պահանջ ունի ու ցանկություն ունի գործածող նյութի քանակները բարձրացնել, ցանկալի ազդեցությանը հասնելու համար, որը նախկինում հաջողվում է նույն նյութերի ավելի փոքր չափաբաժինների գործածման դեպքում։ Օրինակ հաճախակի ալկոհոլ չարաշահով անձին երևի նկատած կլինեն, որ օրինակ եթե մի քանի օր ամեն օր ալկոհոլ են օգտագործում, նույնիսկ եթե քիչ գարեջուր են օգտագործում, ասենք 4-րդ օրը կարող է այդ գարեջուրը, որ ասենք ամենաառաջին օրը մեկ շիշը օգտագործում են ու
իրաց ցանկալի արդյունքին են հասնում, ապա 4-րդը պետք է ասենք երկու հատ խմել, որ այդ ցանկալի արդյունքին հասնի։ Սա հենց կողմնակցության բարձրացման բառնիշն է, նույնը վերաբերում է նաև ցախախոտի ու ցանկացած կախվածություն առաջացնող նյութի։ Կամ օրինակ, եթե երկար ժամանակ օրինակ անձը զերծ է մնում ալկոհոլից, չէ՞ օրինակ 1 ամիս, 2 ամիս չի խմում, ընդհանրապես ալկոհոլ չի գործածում ու հանկարծ մի օր որոշում է, որ ալկոհոլ գործածի, շատ արագ իր մոտ կարող առաջանա ուղղակի հարթության նշաններ, շատ քիչ քանակից մեկը։ Սա տոլերանտության իջեցումն է, տոլերանտության նվազեցումն է արդեն։ 5-րդ կետը օգտվել գործունեության գործածման պատճառով այլ հետաքրքրություններից կամ զբաղմունքներից լիարժեք կամ մասնակի հրաժարվում։ Դրա ձեռբերման գործածման կամ վնասակար ազդեցությունների հաղթանալ նա ծախսող ժամանակի ապրելացում։ Պարզ է արդեն կարծում, այսինքն մարդը, որի մոտ արդեն կախվածության համախտանիշ է զարգանում, տվյալ թվամիջոցից, ինքը ուղղակի ամբողջությամբ փոխվում է, եթե նախկին մնաց սպորտով էր զբաղվում կամ ընտանիքի կարիքներն էր ուղղում, աշխատում էր, կրթվում էր, սովորում էր, հիմա արդեն ամբողջ օրը իր ամբողջ օրը, կարելի ասել, չակերտում էր, նվիրվում էր թմրամիջոցների հետ, թմրամիջոցների ու թմրամիջոցներ հայթայթելու այդ ամբողջ գործընթացին, որ իրականում դա շատ հեշտ չէ։ Եվ 6-րդ կետը, չնայած հոգեներ գործում նյութի գործածման պատճառով զարգացող ակնհայտ վնասների առկայությունը, այնուամենայնիվ դրա գործածման շարունակում։ Չէ, այսինքն տվյալ անձը տեսնում է, որ թմրամիջոցների գործածում իրավությունը ուժեղ վնասներ է հասցնում, բայց այնուամենայնիվ ինքը շարունակում է թմրամիջոցների օգտագործումը։ Նույնիսկ կարող է արդեն անձներ այդ վրճակում խնդիրներ ունենալ, նույնիսկ մակերեսային որևէ երակ չունենա, որ ներարկում կատարի, բայց շարունակում է կատարել և դրանով ավել է ծառաստում իրավիճակը։ Հիմա եթե ես 6 թված կետերից ցանկացած 3-ը հայտնաբերվում են, ուրեմն տվյալ անձի մոտ մենք կարող ենք հաղթանալ ախտորոշը արդեն կախվածության համախտանիշ։ Սա համաձայն հիվանդության միջազգային 10-րդ գրառման դասակարգչի։ Հաջորդը մենք խոսենք զրկանքի համախտանիշի մասին, դա օպիոիդային, մենք արդեն խոսել ենք թեթև դրա մասին, օպիոիդային նյութերի, օպիոիդների կամ ապրանատիվ նյութերի մասին խոսելու դեպքում մենք մեր ասած նոմկանը սա, զրկանքի համախտանիշը դա հոգեկան և մարմնական ախտանիշների համացություն է, որը զարգանում է թմրամիջոցներից կամ այլ հոգեներգործու նյութերից կախվածությամբ տարապող անձանց մոտ տվյալ հոգեներգործու նյութի գործածումը դադարեցնելու կամ գործածվող օրաշնչի նվազեցման հետևանքով։ Կարծում եմ պարզ է, մեկ է մի դեպքում կարող մարդու զրկանք առաջանա, օպիոիդային օրինակ, մենք գերդոզավորումից անցած անգամ խոսեցինք, եթե նա գերդոզավորման ժամանակ մարդու նարոքսոն է սերսում, չէ նարոքսոնը անտագոնիստներ օպիոիդային ընկալիչների, այդ ժամանակ էլի զրկանքի համախտանիշի զարգանում մարդու մոտ։ Ալկոհոլային զրկանքի համախտանիշի կարող է, որ ավելի երևի պարզ լինի, դա այսպես ասած պահպերային սինդրոմն է, երբ ալկոհոլիզմ ունեցող, ալկոհոլից կախված ունեցող մարդը, անպայման կախված ունեցող մարդը, օրինակ առավոտյան արթնանում է արդեն ձեռքերի դողում, ու մենք կարող ենք նույնիսկ տեսած լինենք, իհարկե ցավալի է, հաճախ մենք հանդիպում ենք, որ առավոտյան ժամին մենք կարող տեսնենք, որ ինչ-որ մարդ դողացող ձեռքերով գնացել է 50 գրամ օղի առնում, որ օգտագործի հենց ալկոհոլային զրկանքը, զրկանքի առաջացումը կանխելու համար։ Այդ դողը հենց ապրում է զրկանքի ախտանշան։ Հիմա անցնենք արդեն ասթմատերությունը առավել տարածված թեմանիշներին, քիչ-քիչ ավելի հետաքրքրական թեման։ Ուրեմն առաջինը, մենք արդեն հաշվառման մասին խոսեցինք, չէ՞, 3000-ից ավել մարդ հասարակության հաշվառված էր, որ թմրամիջոցներ, իհարկե կանաբինոիդների, կանեփից պատրաստվող թմրամիջոցների օգտագործման հետևանք։ Ուրեմն ինչ են կանաբինոիդները։ Դրանք տետրահիդրոկանաբինոլի, առավել մեծ քանակներ պարունակով կանեփի տեսակներից, այդ երկու տեսակը կանեփի, դա կանաբիս սատիվա և կանաբիս ինդիկա, լատինական անվանումները բույսերն են, պատրաստող թմրամիջոցների խումբ է։ Այս խմբին են պատկանում։ Առաջինը մարիխուանան, որին ժարգոնով կամ ոչ գրական լեքսիկոնով անվանում են Հայաստանի Հանրապետության պլան և այլն։ Այս խմբին է պատկանում նաև հաշիշը,
եւ հաշիշի լուրը։ Ունեն հարկը ընդգծել, որ կանաբինոիդային թմրամիջոցները հիմնական օգտագործում են ծխելու միջոցով։ Երբեմն պատմում են դեպքեր, երբ որ կանաբինոիդները օգտագործվում են խմելու միջոցով, տարբեր կոկտեյլների եւ այլի պատրաստման միջոցով, բայց հիմնականում կանաբինոիդները չարաշահում են ծխելու միջոցով։ Երկրորդ տարածված թմրամիջոցների խումբը Հայաստան Հանրապետություն, դրանք օպիոիդային թմրամիջոցներն են կամ ալտերնատիվ նյութերը։ Դա այս խումբը քնաբեր կակաչից պատրաստվող, քնաբեր կակաչը դա պապավեր սոմնիֆերն է կամ խաշխաշ կոչվածը, եւ արհեստական ճանապարհով սինթեզվող թմրամիջոցների խումբը, որոնք հանդիսանում են օրգանիզմի օպիոիդային ընկալիչների ագոնիստները։ Մեր օրգանիզմում, մարդու օրգանիզմում կա թե կանաբինոիդային ընկալիչներ, թե օպիոիդային ընկալիչներ։ Ոնց էս նյութերի յուրահատկությունը, այս նյութերի առակախվածությունը առաջացնելու մեխանիզմը ու պատճառը հստակված են դրան, որ մեր օրգանիզմում կան համապատասխան ընկալիչներ, թե օպիոիդային եւ թե կանաբինոիդային, քիչ հետո խոսենք դրանց մասին։ Այս խմբին են դասում օպիոիդների գերայնում շատ ծանոթ երևույթ, այս մորֆինը, մենք ասենք մորֆին, կոդեինը, մետադոնը, բուպրենորֆինը, դեզոմորֆինը եւ այլ թմրամիջոցներ։ Այս խմբի թմրամիջոցների տարբերություն կանաբինոիդների Հայաստանում հիմնականում չարաշահում են ներարկային եղանակով, ներերակային ներարկման եղանակով, երբեմն նաեւ միջմկանային, բայց միջմկանային կամ ենթամաշկային ներարկում լինում են պարական, երբ որ տվյալ անձի մակերեսային երակներ ուղղակի բոլորովին ավտոմատացումը ինքն հնարավորություն չունի մակերեսային երակներից ներերակային ներարկում կատարել։ Հաճախ եք հանդիպում այն մեր պրակտիկայում, որ տվյալ անձին կարթե ներարկում են միջմկանային կամ ենթամաշկային եղանակով, որը ավելի է պարտաստում նրանց միջոցը, որտեղ թմրամիջոցները հիմնականում ներ չեն ծծում ենթամաշկից կամ հաճախակի ուղղակի տվյալ հատվածի ինֆեկցիան դեպքում առաջանում, որը տարածվում է հետագա լճակային խնդիրներով ու հաճախ ուղղակի վիրաբուժական ու դերազանցապես հիմնական վիրաբուժական միջամտությունների կարիք է, վիրահատական միջամտությունների կարիք է առաջանում։ Նաև ուզում եմ ասել, որ օպիոիդները ընդառաջում Հայաստանում, օրինակ, որոշ իսլամ դավանող երկրներում օգտագործվում են ոչ թե ներարկան եղանակով, այլ ծխելու միջոցով կամ էլի խմելու միջոցով եղանակ, բայց Հայաստանում, Եվրոպայում, Ռուսաստանի Դաշնությունում, արևմտյան երկրների գերակշռում, արևմտյան երկրներ, Չինաստանում չարաշահում են գերազանցապես ներարկային եղանակով եղանակով։ Սրանով արդեն իսկ հենց ներարկային եղանակով չարաշահելը ցույց է տալիս, ըստ համաչափներ արդեն վտանգավորություն։ Հիմա մի քիչ մանրամասն խոսենք ափինատիվ նյութերի մասին, հետո կանցնենք արդեն կանաբինոիդներին։ Ունեմ ափինատիվ նյութերը, տարբերենք դասակարգում, ի՞նչ տիպի է լինում։ Առաջինը բնակ, սա այն նյութերն է, որ բնության մեջ կա, այսինքն իրաց հատուկ սինթեզը պետք չէ։ Առաջինը դա էնդորֆիններն է։ Երևի դուք գիտեք, որ էնդորֆինները մարդու օրգանիզմում սինթեզվում են, այսինքն մեր յուրաքանչյուր օրգանիզմում կան էնդորֆիններ։ Հաճոսը դա ափիոն, մորֆին, օմնոպոն, կոդեին, այս բոլոր 4-ը էնդորֆիններից հետո, որոնք ես թվեցի, դրանք քնաբեր կակաչում պահանջող նյութեր, ու ափիոնը ամբողջական, ափիոնի մեջ հենց մորֆին, կոդեին կա, օմնոպոնը արդեն դեղամիջոց է, որի մեջ որևէ բնական եղանակով է պատրաստվում ու կիրառվում է մեր վշտական պրակտիկան որպես ցավազրկող իհարկե երկրորդ խմբի նյութերին, այսինքն թմրամիջոց հանդիսացող նյութերով։ Կիսահեստական դա հերոինն է կամ դիացետիլ մորֆինը, բուպրենորֆին, դեզոմորֆին, մենք խոսել ենք սրա մասին, բայց եւս մեկ անգամ կգրեմ, հերոինը պատրաստվում է մորֆինից, բուպրենորֆինը պատրաստվում է դեբայինից, որը պարունակում է քնաբեր կակաչ, դեզոմորֆինը պատրաստվում է կոդեինից։ Եվ իհարկե արհեստական ազացիաներ, արհեստական օպիոիդներ, դրանց ամենավառ ներկայացուցիչը մետադոնն է, ու նաեւ իհարկե ֆենտանիլը, ֆենտանիլը կիրառվում է վշտական պրակտիկան, հիմնականում անեսթեզիոլոգիական պրակտիկայում, կարճատև ցավազրկումը բավական ուժեղ ազդեցություն։ Այստեղ հարկը ևս մեկ անգամ նշել, որ այս բոլոր նյութերը ժողովուրդ ջան հանդիսում են կամ առաջին կամ երկրորդ խմբի արգելված նյութեր, առաջին խմբի, այսինքն նյութեր, որոնց գործածումը Հայաստան Հանրապետության օգտագործումը ընդհանրապես արգելված է, այսինքն այս վշտական պրակտիկան չի օգտագործում, ոչ որ հերոինն է կամ դեզոմորֆինը, կամ երկրորդ ցուցակի ցուցակում ընդգրկված նյութերը, որոնք կիրառվում են միայն մշտական պրակտիկում, այլ շատ սահմանափակ,
այսինքն վերածվում են այս նյութերը։ Ու այս նյութերի չարաշահման կամ առանձնահատուկ նշանակման օգտագործումը մեր վարչական օրենսգրքով օգտագործման վարչական օրենսգրքում նախատեսված է պատիժ, հետ չասած առողջական վնասների մասին, որի մասին ենք խոսում։ Ապելատիվ նյութերի օրինակներն են, նկարները պատկերված, հենց կակաչն է, խաշխաշը, այսինքն քնաբեր կակաչը, որը հիմնականում աճում է Աֆղանստանում, եթե հիշում եք, եթե լսել եք, Աֆղանստանը հանդիսանում է հիմնական ամփիոն կամ հերոին մատակարող երկիր աշխարհում, բացի Աֆղանստանը հերոին մատակարող աշխարհի մաս է համարում նաև հնդկաչին թերակղզին, հարավարևելյան Ասիայի երկրները, Թայլանդ, Լաոս, Կամբոջա, այդ հատվածի երկրները։ Այդ հատվածը կարող ասած լինենք, կոչվում էր ոսկե երանգյունի, իսկ Աֆղանստանի հատվածը, ու այդ աշխարհական հատվածը, որտեղ որ թմրամիջոցների աշխատությունը տարածված է, Պակիստան, Աֆղանստան, Իրանի արևելյան հատվածը, կոչվում էր ոսկե կիսառություն։ Առաջ են այդ տերմինները շատ օգտագործում, հիմա այդքան չեն օգտագործում։ Բայց հիմա հիմնական Աֆղանստանն է տարածված, ապյունի ապյունից հեղումի ստացում է, հետական դրա ապյունի արտահանում է աշխարհի տարբեր երկրները։ Ապյունն է, որը դուրս է գալիս կակաչից, ստեղ այս մի պատկերում դեզոմորֆինի ստացման համար անհրաժեշտ պարագաներն են, ու պատկերացեք ինչքան քիմիական նյութ են խառնում դեզոմորֆին ստանալու համար, ու պատկերացեք այս բոլոր նյութերը, չէ՞, այստեղ սոդային ենք տեսնում, լուցկու տարբեր մասեր, ֆոսֆոր և ծծող պարանքով տարբեր միացությունը, դուք պատկերացրեք այս թմրամիջոց են պատրաստում մարդիկ ու իրանց դերական եղանակով ներարկում են, դրանով բացի որ առաջացնում են ծանր կախվածություն իրանց մոտ, դուք պատկերացրեք, թե ինչ վնաս են առաջացնում իրենց օրգանիզմի համար, թե անվտանգության համար, ոսկրային համակարգի համար, սիրտանոթային համակարգի համար, ուղղակի ամիսների ընթացքում տվյալ անձինք իրենց կործանում են։ Փոշենման զանգվածը դա հերոինն է, հերոինը սովորաբար լինում է տարբեր նյութերի, մուգ գույնից մինչև բավականին բաց գույն, ացետիլացված ապյուն, բուպրենորֆին և մորֆին, բշկական պրակտիկան օգտագործում են, բայց երեք կրկնում են, սրանք առանձնահատուկ նշանակման չի կարելի օգտագործել, դա օրենքընդունի չի տալիս, բացի այդ առողջության մասին։ Հիմա խոսենք օպերիդային նկարիչների մասին։ Մի քիչ առաջ ես ասացի, որ մեր օրգանիզմ կան օպիոիդային ընկալիչներ, որոնց վրա հենց ազդում են մեր օրգանիզմում արտադրվող էնդորֆինները։ Մենք օպիոիդային ընկալիչներ տարբերում ենք երեք տեսակ։ Առաջինը դա միոն ընկալիչն է, երկրորդը կապա ընկալիչն է, երրորդը դելտա ընկալիչն է։ Այստեղ ամենակարևորը կախվածություն առաջանալու առումով միոն ընկալիչն է, որը պատասխանատու է բազմաթիվ ֆունկցիաների համար, օրինակ ցավազրկումը։ Ասենք որ միոն ընկալիչը գերազանցապես մեր գլխուղեղումը տեղական մի ընկալիչներ ենք շատ են ու մեր գլխերը տեղակայացնում, պատասխանատու են մեր շատ ֆունկցիաների համար։ Ու մեր ներսում արտադրվող էնդորֆինները, այսպես ասած մեր էնդոգեն մորֆինները, ազդելով մի ընկալիչների վրա համապատասխան մեր կենտրոնական նյարդեն, դրանցով կարող մեր կենտրոնական նյարդեն համակարգի շատ ու շատ ուղղակի ֆունկցիաներ։ Առաջինը մեր ցավազրկումը, չէ՞, մատը քուշանում մարդու պայտակ ուժերցով մեկ էլ անցնում, հենց այդ ցավազրկումը պայմանավորում մեր, այսպես ասած, էնդորֆինի ազդեցությամբ մի ընկալիչի վրա։ Էյֆորիան, շնչառության ընկճումը, ֆիզիկական կախվածությունը, բբերի նեղացում, ավեստամոքսային առու պերիստալտիկայի նվազումը։ Հիմա ավելի մանրամասն կանձնադառնանք, օրինակ տրամադրության, մենք հաճախ էնդորֆիններին տեսել ասում ենք, ուրախության և չէ, բիոլոգիապես ակտիվ նյութեր, օրինակ մարդու տրամադրության բարձրացումը հաճախ պատճառվում է էնդորֆինների արտադրության մեծ քանակի, արտադրող էնդորֆինների մեծ քանակ։ Այստեղ արդեն ավելի մի քիչ ֆիզիոլոգիական, արդեն տրամադրության կապչունեցող բաներ, շնչառության ընկճումը, բբերի նեղացումը և ավեստամոքսային առու պերիստալտիկայի նվազումը։ Ասենք որ մի ընկալիչներ կան նաև ավեստամոքսային տրակտում, ավեստամոքսային ուղու վրա ու դրանցով պայմանված է մեր պերիստալտիկայի նվազեցումը։ Մի քիչ շատ եմ ասում, բժշկական բան է, ես ձեզ ասեմ, դրա համար մենք օպիոիդային զրկանքից որ խոսենք, օպիոիդային զրկանքի ժամանակ, այսինքն երբ որ մարդու օպիոիդային լոմ կա լինում ու իր մոտ
խնդիրը նույնպես հենց այդ օպիոիդային համակարգի հետ կապված, չէ՞ զրկանքի ժամանակ իր օրգանիզմ օպիոիդային մեջ չի մտել, այդ ժամանակ մարդը մոտ իմա փորոցություն։ Սա հենց պայմանց այս ընկալիշներով։ Մնացած ընկալիշներից համազրկում են առաջացնում որոշակի սեդատիվ հատկություն ունեն, դիսֆորիա ցավազրկում, սրանք կարող են մյուս ընկալիշներով։ Քիչ ավելի մանրամասներ ունեն, թե ինչ է օպիոիդային ընկալիշները ինչ են միջնորդավորում։ Խոսք ընկալիշներն են վերաբերում, միջնորդում ինչպես էկզոգեն օպիոիդներ, այնպես էլ էնդոգեն օպիոիդային պեպտիդներ, այսինքն էնդորֆինների ազդեցությունները այսպիսով դառնալով օպիոիդներով պայմանած վարքագծերը ձևավորման առանցքային ինչ-որ գործոններ։ Շատ առանցքային է էնդորֆինային համակարգի ընդհանրապես արտահայտությունը ունեցնում, ու սա մոտ 30 տարի առաջ է հայտնաբերվել, թե օպիոիդային ընկալիշները, թե մեր էնդոգեն օպիոիդային պեպտիդները։ Ուստեղ նաև կարևոր է նշել, որ կենտրոնական նյարդային համակարգում օպիոիդային պեպտիդները և ընկալիշները, այսինքն ազդող նյութերն ու ընկալիշները, ռեցեպտորները, ներգրաված են ցավազրկման, տրամադրության, ծրամասին արդեն ասացիք, մոտիվացիաների ձևավորման, ինչը շատ կարևոր է, ինչպես նաև սնվելու ուսուցման, հիշողության և իմունային ֆունկցիաների դրսևորման մեջ։ Այսինքն կարելի ասել, նաև կարևորագույն ֆունկցիա չկա, որի մեջ էնդոսֆինները ու էնդոսֆինային համակարգը ներգրաված չեն։ Հիմա մինչև օպիոիդային զրկանքին անդրադառնա, դուք պատկերացրեք մարդը, որը ունի իր, այսպես ասած, օպիոիդային համակարգը, ասենք ինքը նորմալ, իր ներսում բավարար չափով էնդոգեն օպիոիդային պեպտիդներ են արտադրվում, այսինքն էնդորֆինների արտադրվում, ու հանկարծ մի օր ինքը որոշում է, որ այդ էնդոգեն պեպտիդները քիչ են, ու ինքը սկսում է դրսից արդեն էկզոգեն օպիոիդներ, օրինակ մորֆին կամ հերոին մեծ քանակությամբ ներմուծել իր օրգանիզմ։ Դուք պատկերացնում եք, թե այդ համակարգում ակի ոնց կխախտի։ Այս նյութերը անմիջապես ազդում են, թմրամիջոցները, անմիջապես ազդում են ընկալիշների վրա, ընկալիշների ազդեցության արդյունքում, այդ ընկալիշները որոշակի փոփոխություններ ունի, պետք չի մանավանցնել, որտեղ շատ մանր է փոփոխությունները։ Այդ փոփոխությունները շատ հաճախ ուղղակի անդարձել են։ Այսինքն, եթե երկարատև է ազդեցությունը, այդ թմրամիջոցների, էկզոգեն օպիոիդների օգտագործումը երկարատև է, արդեն տարիներ, դասականներ, դա շատ հաճախ ուղղակի անդարձել է, ու դա հետագան չի լինում վերականգնվում նորմալ վիճակի վեր այդ ընկալիշներ։ Մի քիչ ես ավելի բան չեմ ասում իհարկե, ու մի օր էլ հանկարծ այդ մարդը, որ այդպես մեծ քանակներով թմրամիջոց է օգտագործել, այսինքն էկզոգեն օպիոիդներ օգտագործել, մորֆին, մետադոն, հերոին և այլն, մի օր ինքը որոշում է, որ ինքը չպետք է անի, կամ ուղղակի այդ թմրամիջոցն է վերջանում իրա, կամ ստիպված, օրինակ, ձերբակալվում, կամ գնում է հիվանդանոցում, պարտում ինքը սկսում է թմրամիջոց չօգտագործել։ Դուք պատկերացրեք իր օրգանիզմը, որ տարիներ շարունակ կամ ամիսներ շարունակ սովորել է, որ արդեն այդ ընկալիշները արդեն յուրաքանչյուր օր իրանք ստացել են այդ քանակի, փոխածել այդ քանակի էկզոգեն պեպտիդ, էկզոգեն թմրամիջոց, էկզոգեն օպիոիդների հետ, հանկարծ սկսում են չստանալ դրանք։ Հիմա եթե նշաններն եմ նկարագրում, որոնք առաջանում են, երբ որ մարդուն արդեն զրկանք է, այսինքն ինքը թմրամիջոցներ օգտագործում, այսինքն էկզոգեն օպիոիդների օգտագործումը դադարեցրել է, առաջինը տրամադրության արտահայտված անկումն է և դիսֆորիա։ Նողկան փսում, սրտխառուց։ Ասեմ նաև, որ օպիոիդները ազդում են փսման կենտրոնը, ճնշելով փսման կենտրոնը։ Այսինքն, հիմա մեկ էլ օպիոիդներ, տվյալած էլ օպիոիդներ չի ստանում մեծ քանակությամբ, բնականաբար նրա մոտ արդեն առաջացել է սրտխառուց, փսում, նողկան։ Մենք հիշում ենք, որ նրանց էնդորֆինների և էնդորֆինային համակարգը պատասխանատու նաև մեր ցավազրկման համար։ Լոնգային ցավերը, այսինքն օպիոիդային զրկանքի ցավերը պայմանավորված են հենց օպիոիդային զրկանքում, այսինքն նրանով, որ տվյալածը մեծ քանակությամբ օպիոիդներ չի օգտագործում։ Այստեղ կարևոր է նշել, հենց այդ ցավազրկման համար է մորֆինը, օմնոպոնը և մնացած նարկոտիկ անալգետիկներ օգտագործում են ցավազրկման համար, այսինքն այդ մյուն կանիչի իրավունքից ցավազրկման, մյուն կանիչի միջոցով ունեցած ցավազրկող հատկության շնորհիվ, որ այդ նյութերը օգտագործվում որպես ցավազրկողներ վշտական պրակտիկա։ Մնացած արտանշանները՝ առատ արցունքահոսություն, քրտնարտահոսություն և քթահոսություն, բբերի լայնացում, եթե հիշեք, ունենք գերդոզավորման ժամանակ հակառակը չէ, բբերի նեղացում։
օպերիտային զրկանքի ժամանակ բբերի լայնացումն է։ Փորձություն դրա մասին ես արդեն ասացի, նույնիսկ մի քանի օր կապ պատկերի շատ հատկանշական առանձնատ վրանջելու պահանջը, թե մարդը զարթում է, արթուն է, բավական ակտիվ նույնիսկ ագրեսիվ, բայց առնանգնել առանձնատ վրանջում է տվերածը, դա ամենավառ նշաններից մեկն է տվյալ մարդու մոտ արթու օպերիտային զրկանքի տենդ անքնություն։ Եվ իհարկե ամենակարևոր արտանշաններից մեկը դա նախթերի հիվանդակին հակումը թողնամիջոցի նկատմամբ, այսինքն այդ պահին այս ցավերը բացի, այս ամեն ինչը բացի, այդ պահին նրան ուղղակի հիվանդակին շատ ուժեղ ցանկություն ունի կոմպուլսիվ այդ խմբի օպիոիդային խմբի թողնամիջոց հայթակի և ամբողջական գործածի։ Ստեղ հարկը ևս մեկ անգամ նշել եմ ոսկեհոդային արտահայտված կոտրտող կամ ջարդող ցավերը, եկեք հիմա արդեն պարզաբանենք, թե ինչից է լոմկա այդ կանտած, որ ասում է բարը։ Լոմկա բարը ուսեն հենց լամած բարը ցա, չէ լամած ջարդեր կոտրել։ Այս մարդկանց մոտ օպիոիդային զրկանքի ժամանակ, ապինատիվ նյութեր չարաշող գործածող հիվանդների մոտ, օպիոիդային զրկանքի ժամանակ ամենահատկանշական ամենատանջալից ախտանշանը որ կա, դա հենց ոսկեհոդային արտահայտված ցավերն է, ու իրաց մոտ տպավորությունը, որ իրաց ոսկեհոդային մակի կոտրտվում է։ Նույն, եթե այս պահին մեր ժամանակակիցում ենք հարցում ենք հիպոթեզ ինչ ասում, նա հենց այդ պատասխանը ունեցած, հենց նոմկա բառը ցանկում է կոտրտել, կոտրտող ցավեր, ոսկրային բնույթի ցավեր, ցավերից։ Այստեղ հարկա նաև նշել, որ օպերիտային զրկանքը տեղը միջև 10 օր ու ինքն անցնում է։ Նաև գրականության մեջ իհարկե, բժշկագիտական գրականության մեջ նշվում է, որ օպերիտային զրկանքը կյանքի համար վտանգավոր վիճակ չէ։ Բայց սա չի նշանակում, որ մենք բոլորս պետք է օպերիտային զրկանքի մեջ անցնենք, ուղղակի ևս մեկ անկրկնություն փաստել, որ օպերիտային թմրամիջոցները դրանք ծանր թմրամիջոցներ են, ծանր կախվածություն առաջացնելու ունակությամբ և հատկությամբ, արդյունք առաջացնում են բացի հենց կախվածության համախտանիշը, կարող են առաջացնել նաև տարբեր բարդություններ, հիվանդություններ, որոնք ուղղակի կրում են կոնկրետական բնույթ չեն, մենք արդեն ասացինք կախվածության համախտանիշը դա կոնկրետական հիվանդություն է, ու ուղղակի չարժեն իրենց փորձել օպերիտային թմրամիջոցներ։ Սովորաբար օպերիտային թմրամիջոցներ գործածող մարդիկ, եթե բավականին երկար տարի օգտագործեն, սովորաբար շատ մեծ դժվարությամբ է դետոքսիֆիկացիոն բուժման արդյունքում ընդհանրապես դադարեցնում թմրամիջոցների գործածումը, ու հիմնականում գերակշռի մեծ ամաստնությունը այնուամենայնիվ անցնում է արդեն մետադոնային փոխադրող բուժման, ու հաճախ ուղղակի երբեմն հաճախ ու հիմնական ընթացքում ողջ աշխարհում արտադրված են լինում ուղղակի տարիներ շարունակ բավականին երկար ժամանակ ստանում մետադոնային փոխադրող բուժում, ու երբեմն իհարկե նաև ամուսնակի ընթացքում ստանում մետադոնային փոխադրող բուժում, դրա համար ուղղակի հագեցնել չարժե նույնիսկ փորձել օպերիտային թմրամիջոցով կարծեցել։ Խոսենք կանաբինոիդների մասին։ Մենք արդեն ասացինք, կանաբինոիդները դրանք կանաբիս սացիվեր, կանաբիս ինդիկա բույսերից պատրաստվող թմրամիջոցներն են ու նրանց սինթետիկ նմանակները։ Հիմա ասենք, առաջինը դա բնական եղանակով ստացվող կանաբինոիդներն են, մարիխուանա, հաշիշ, հաշիշի յուղ, այս բոլոր նյութերը պարունակում են տետրահիդրոկանաբինոլ, այնտեղ ուրիշ կանաբինոլներ կան, բայց այդ ուրիշ կանաբինոլները այն թմրաբեր ազդեցությունը չունեն, հաճախ ընդհանրապես թմրաբեր ազդեցություն չունեն, ոնց որ ունի տետրահիդրոկանաբինոլ։ Այսինքն, ոնց որ օրինակ ափիոնի ազդող նյութը մորֆինն է, չէ՞, նույն ձև մարիխուանայի ազդող նյութը տետրահիդրոկանաբինոլն է, նույնը հաշիշի կամ հաշիշի նյութի դեպքում։ Ուղղակի ստեղ նա տարբերություն կա, օրինակ հաշիշի մեջ տետրահիդրոկանաբինոլի քանակությունը ավելի շատ է, հաշիշի նյութին շատ ավելի շատ։ Հաշիշն ու հաշիշի նյութը ստացվում են կանեփից ու իտալիացի մարիխուանան չորացած ուղղակի չէ, այդպես կանեփման չորացած և ծխելամոլ օգտագործվող։ Ուզում եմ ասել, որ կա նաև արհեստական տեսակները, դրանք սինթետիկ կանաբինոիդներն են, այլ կերպ նրանց ասում են սպայս կամ դիզայներական թմրամիջոցներ։ Սպայսը երևում է երիտասարդներից շատերին ծանոթ, ուղղակի քիչ հետո կխոսենք դրա մասին, ու ուզում եմ ասել, որ ոնց որ օրինակ մենք խոսեցինք արդեն օպիոիդների մասին, և օպիոիդներն ունեին իրենց ընկալիշները, չէ՞, մեր էնդոգեն, էնդորֆինային կամ օպիոիդային ընկալիշները մեր օրգանիզմում, նույն ձև կանաբինոիդներն ունեն իրենց ընկալիշները, դրանք կանաբինոիդային ընկալիշներն են,
որոնք հայտնաբերվել են 90 թվականին եւ 93 թվականին։ 90 թվականին հայտնաբերվել է կանաբին 1-ը, այսինքն կանաբինոիդային նկարիչ 1-ը, 93 թվականին CB2-ը, կանաբինոիդային նկարիչ 2-ը։ Ասեմ, որ գլխուղեղում CB1-ը հիմնական գլխուղեղում է տեղակայվում, գլխուղեղում է նկարիչն է CB1-ը, CB2-ները ոչ, CB2-ները առանձնատես օրգաններում են, ու այդ կախվածությունը առաջացնում է, թե քան առաջացում չունեն CB2-ը նկարիչները։ Հետո 94-95 թվականներին հայտնաբերվեց այսպես կոչված մեր ներսում արտադրվող N-նյութը, որը ազդում է ընկալիչներին։ Այսինքն, կարելի այդ կերպ ասել, մեր ներսում արտադրվող կանաբինոիդ, դա անանդամիտ կոչվող նյութն է, որը պատասխանատու է շատ ֆունկցիաների համար։ Հիմա ասենք առաջ, պարզ եմ կարծում, երևի բոլորին բոլորը տեսել են, որ այն նկարները մարիխուանա, այսինքն կանաբիս սատիվա, մարիխուանան արդեն ունեց վիճակում, որ օգտագործվի ինքը, հաջորդ նկարը հաշիշն է կամ պլաստիրին են ասում, չէ՞ դրան։ Հաջորդում արդեն հաշիշի ունա, ստեղ այս քիմիական միացումների շատ այս սպայսերի տեսակը, 5-6 տեսակ սպայսերի, այսինքն սինթետիկ կանաբինոիդների 5-6 տեսակ կա, ստեղ սպայս ոնց է վաճառվել, ինքը Եվրոպա, չէ, սպայս գրած սպայս, ինքը տարբեր խառնուրդների միջոցով վաճառվել, իրական ինքը սինթետիկ խառնուրդ է, բայց ինքը խառնվել է չորացված տարբեր բույսերի մեջ, ու դրանք իրական սկզբնական շրջանում վաճառվել են որպես թեյի տարբեր տեսակներ եւ այլն։ Սրանք կարծում եմ քիչ հետո, հա ասեմ, որ այս սինթետիկ քնամիջոցներից ասեմ, ուրեմն իրանց չարաշահումը եվրոպական երկրում սկսեց 2000-ական թվականների սկզբներին, տենց որպես ծխելու միջոցներ կամ որպես թեյի տեսակներ կամ սենց բանալը, հետագա իհարկե արևմտյան եվրոպայի երկրները, որտեղ բավականին զարգացած է գիտությունը ու դա վերահսկում է թմրամիջոցները, այսինքն այդ արձագանքումը նոր անընդհատ ի հայտ եկող թմրամիջոցների նկատմամբ շատ արագ է տեղի ունենում, հայտնաբերում է, որ այս նյութերը ուղղակի ունեն կանաբինոիդների բնորոշ ազդեցություն, այսինքն ու շատ հաճախ ուղղակի այս նյութերի այս դիզայներական թմրամիջոցների կամ սինթետիկ կանաբինոիդների, այսինքն այս սպայսի նյութերի ազդեցությունները ուղղակի 10, երբեմն 20, նույնիսկ 100 անգամ ավելի ուժեղ են, քան հասարակ օրինակ տետրահիդրոկանաբինոիդի ազդեցությունը, այսինքն այն նյութի ազդեցությունը, որը պարունակում է բնական մարիխուանայի մեջ։ Ուտած եվրոպական երկրներում 2007-2009 թվականից սկսվեցին այս նյութերը ուղղակի արգելել, այսինքն այս նյութը հենց հայտնաբերվում է, այս նյութը մտցում է ուղղակի առաջին, այսինքն այն խումբ, որի ընդհանրապես որևէ տեսքով օգտագործվում է, ընդհանրապես արգելված, այսինքն չի կա, ինքը նույն հերոինի կամ ասենք ծանր թմրամիջոցների խմբի մեջ արգելում է։ Հայաստանում սպայսի խմբերը արգելվեցին 2014 թվականին, ասեմ ձեզ, որ մեր Հայաստանական ոստիկանության նախաձեռնությամբ տարբեր իհարկե նաև առողջապահության համակարգը հաստատեց, որտեղ նախորդական հաստատությունները արգելում են մարդիկ, ովքեր ունեն սինթետիկ կանաբինոիդից կախվածություն կամ նույնիսկ կախվածություն կարող չառաջան մարդկանց, որտեղ առաջին իսկ գործածումից կարող այդ մարդը ուղղակի հոգեկան խանգարում պատճառի ինչ-որ ֆիզիկոզիկ վիճակ, որի արդյունքում այդ մարդը հաճախ նույնիսկ ոչ թե նարկոլիական հաստատություն են հայտնում, այլ ուղղակի հոգեբուժական հաստատություն կամ օրինակ վերակենդանացման բաժանմունքում, ու այդ ամեն ինչը վերելս նրան, որ կառավարության որոշման մեջ ուղղակի փոփոխություն ավելի ու այս բոլոր նյութերը, որոնք եվրոպական երկրներում միջև այդ նաև Ռուսաստանում իհարկե արգելվել են ընդհանրապես դրանց օգտագործումը, դրանց շրջանառությունը եւ այլն, մտցվեցին առաջին խումբ, ու հիմա նույն խումբն է, ինչ-որ ասենք հերոին, այսինքն ընդհանրապես արգելված նյութերի խմբում է այս նյութերը, դա ճիշտ է, որտեղ այս նյութերը ուղղակի շատ վտանգավոր մարդկանց համար։ Հիմա անցնենք առաջ եւ ասենք, թե ինչ են վտանգավոր կանաբինոիդները։ Առաջինը ինչ են առաջացնում կանաբինոիդները, կանաբինոիդները ազդեցությունները, թե ինչ են տեսնում մենք պլան ծխած, մարիխուանա ծխած մարդու մոտ, ու նաև իհարկե սպայս օգտագործած մարդու մոտ, առաջին նշանը, որ մենք տեսնում ենք, դա երջերաթանատին կարմրություն, կարմիր աչքեր, հավանարացված աչքեր։ Հաջորդ նշանը տախիկարդիան է, սրտի զարգացած հաճախականության ավելացում, միջև 150-ից կարող է
Հենց բարձան բուսը մարդու, սրտի զարգելի հաճախականությունը։ Հաջորդ նշանը, որ բավականին հատկանշակում է, դա ծիծաղը, առանց որևէ պատճառ, կամ փոքր պատճառ ասենք։ Երբ տվյալ մարդը, որին դու ճանաչում ես, ասենք ուղղակի սթափ վիճակում ես, չի շփվում իրողության վրա, հիմա դրանց ասենք քաղաքի ծիծաղը։ Շարժունական ակտիվության բարձրացում, շատախոսություն, փոփոխական տրամադրություն, հիմա նայեք, ընդհանրապես մեր երիտասարդների շրջանում, նաև մեծերի շրջանում, բոլորը խոսում են մասին, որ մարիխուանան իրական տրամադրություն է բարձրացնում, բայց իրականում տենց չի։ Ուղղակի վատի մասին ընդհանրապես չեն խոսում, մարիխուանան կարա առաջացնի խորը դեպրեսիա մարիխուանների օգտագործում, ու սովորաբար մարիխուանայի օգտագործումից տրամադրության բարձրացումը պայմանավորված է միջև եկած տրամադրության մարդու, այսինքն ոնց է չէ՞ նույն արկորի դեպքում է տերվում հաճախ, երբ որ մարդը խմում է ու տրամադրությունը դառնում, իր տրամադրությունը ավելի բարձր։ Երբ որ տրամադրությունը վատա ու խմում է, ինքնաբուտ շատ հաճախ ուղղակի միջավ ագրեսիա կարող հասնել դեպքում։ Մարիխուանայի դեպքում է շատ նման, ընդհանրապես հոգեհերգործությունների դեպքում դա գործում է, այսինքն ավելի խտացնում տվյալ պայմ, դրա նախորդող պայմանացած տրամադրությունը ավելի ոնց որ խտացնում է, ավելի ուժեղանում։ Ուզանալով սոպիկի ճիշտ ասել փոփոխական տրամադրություն, նաև հիշողության կարճատև խանգարումներ առաջանում, ու շատ հատկանշական բան կա, որ տվյալ մարիխուանա օգտագործած մարդը կարող է ունենալ, այդ ժամանակի զգացողության բացակայություն, այդ ժամանակը թարգում է։ Հաճախ անհանգիստ և լարված վիճակով։ Իրադարձությունը նկատմամբ ոչ ադեկվատ արձագանք։ Այսինքն նույնիսկ կա օտախորս ինչ-որ իրավիճակում տվյալ մարդու ուղղակի ծիծաղում։ Ու ամենակարևորը, հոգեկան ֆունկցիաների խանգարումներ գերազանցապես մտածողության երբեմն ընկալման ֆունկցիաներին։ Ասեմ ձեզ, որ շատ հաճախ կանաբինոիդներ օգտագործելիս մարդու կարող է առաջանալ նո հիմնական միակ անցումը, բայց կարող է դառնալ չլինի, կարող է առաջանալ հոգեկան խանգարում, մտածողության խանգարում, զարգացական մտքեր, պարանոյա, պարանոիդ վիճակ, այսինքն հետապնդման կամ վերաբերման զարգացական մտքերով, վախով արտահայտված, ու երբեմն ոչ հաճախ նաև ընկալման ֆունկցիաների խանգարումներ, այսինքն գալյուցինացիաներ կամ ցնողներ տվյալ մարդու ու պատրաստել նաև առաջանում։ Ու այս ամենը չի եզրափակվում խուճապով, երբ որ զարգացական մտքեր, պարանոյա, հիմնական բացասական տեսակի մտածողության խանգարման, մտածողության խանգարման բացական տեսակի, այսինքն վախենալու բաներ, տվյալ մարդու ուղղակի առաջանում է խուճապ։ Թմրանչոց օգտագործողները այդ վիճակին ասում են իզմենան։ Կարծում եմ հատկապես արագացնել են դաշտը լսածքներ։ Հիմա ինչ վերաբերում է կանաբինոիդների օգտագործմանը, կանաբինոիդները ընդհանրապես, երբ որ իրանք սկսեցին սենց, երբ որ հատկապես հայտնաբերվեցին կանաբինոիդային ռեցեպտորները, չի ասեցի CB1, CB2, 90-93 թվականներին, ու հայտնաբերվեց նաև նրանց, այսպես ասած, էնդոգեն չէ, դրա մասին մենք խոսեցինք արդեն անանդամիտը, այսինքն հայտնաբերվեց, որ մեր օրգանիզմում կա նյութ, որը ազդում է ընկալիշների վրա, մենք մեր աշխարհի ամբողջ աշխարհի բժշկագիտությունը սկսեց հատկապես արևմտյան երկրներից սկսեց զբաղվել այս հարցով, թե ինչ կարա տա մեզ կանաբինոիդային ընկալիշների ազդող դեղերի արտադրությունը եւ այլն։ Ու սկսվեցին փորձառություններ, ու ինչ հայտնաբերվեց, որ այն նյութերը, որոնք ազդում են CB1 ընկալիշների վրա, օրինակ նույն տետրահիդրոկանաբինոիդը կարող է օգտագործվել օրինակ պարկինսոնիզմի կամ օրինակ ցրված սկլերոզի բուժման համար, կամ օրինակ կարող է օգտագործել աղբուժակի լավացման կամ այն հիվանդությունների բուժման ժամանակ, որոնց դեպքում օրինակ մարդու աղբուժակը ուղղակի անկում է մնում, այդ ժամանակ մարդու աղբուժակը, որովհետև CD1-ը պատասխանատու է մարդու աղբուժակի համար, դրդում աղբուժակի կետում, ու մարիխուանան ծխած մարդիկ սովորաբար աղբուժակով սնվում են, ու տետրահիդրոկանաբինոիդի օգտագործումը կարող ազդի օրինակ աղբուժակը բարձրացնելու վրա, դրական ազդի, բայց իրականում հարկերի բարեկամներ, դա բժշկական նպատակներով շատ հնարավոր չէ,
կա, նրանք նույն մոտի միջկական պատակներով օգտագործվում ու ուղղակի անդրադառնալ է, եթե թմրամիջոց կամ թմրաբեր հատկություն ունեցող նյութը, դա կլինի մորֆին, թե օրինակ տետրահիդրոկանաբինոլ, դա ազատ ուղղակի լինի ու մարդիկ ասենք իրենց ուզելով ոնց ուզենան օգտագործեն, որտեղ ուղղակի այս բոլոր նյութերի թմրաբեր ակտիվությունը բավականին բարձր է։ Իհարկե, ես ուզում եմ շեշտել, որ մարիխուանայի թմրաբեր հատկությունը երբևէ չես հարմարիոպիոիդների կամ կոկաինից, բայց այնուամենայնիվ մեր հարաբերությունը մարիխուանայի ապրումի, մարիխուանայի գործածումը մեր օրենքով արգելված է։ Ու այն, որ մարիխուանան ավելի պակաս վնասներ ունի առողջական, քան օպիոիդները, դա դեռ չի նշանակում, որ մենք այնպես կարող բոլորին թողենք, ասենք այնպես մարիխուանա ծխեն, դա նորմալ չի, որովհետև աշխարհի ոչ մի դեպքում դուք չեք տեսնա, որ դուրս գա ձեր ասենք շենքի բան, դուք տեսնաք այնպես նստած մարդիկ մարիխուանայից։ Չէ, կարծում եմ համաձայնեցիք հետ։ Հաջորդ դասընթացի ժամանակ մենք խոսենք այլ երկրների մարիխուանայի վերաբերյալ փորձը։ Իրականում ուզում եմ ասել, որ շատ քիչ երկրներ կան, որ մարիխուանան լեգալիզացված է։ Մեկը դա Պորտուգալիան է, մյուսը Ուրուգվայն է, Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգներ են, բայց միջազգային կազմակերպությունները չեն դադարում մարիխուանան դասակարգել թմրամիջոցների խմբում։ Ու մենք արդեն ասացինք F-12-ը, չէ՞ կոդը, միջազգային համաշխարհային առողջապահության կազմակերպության կողմից հրապարակած դասակարգ չի համաձայն մարիխուանայի գործածումը կարող է մարդկանց առաջացնել կախվածության հավատարմիջոց։ Ու սրա մասին չի ասել, ուղղակի ճիշտ չէ։ Ինչևէ, հաջորդ անգամ մեր Հայաստանյան իրավական ակտից ու իրավական կարգավորումներից շատ մանրամասն մասին կխոսենք ու կխոսենք նաև այլ երկրներում գործող օրենքներից, օրինակ եվրոպական երկրներ, Չինաստան, Ռուսաստանի պաշտպանությունները, իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգները, Կանադա և Ավստրալիա։ Կխոսենք այս բոլոր երկրների թմրամիջոցների վերաբերյալ իրավական կարգումից, այդ թվում նաև մարիխուանայի նկատմամբ վերաբերյալ տվյալ աշխարհի երկրներ։ Շնորհակալություն, իմացել եմ հարցին։ Նման առաջին, ի՞նչ է կրակաձիլը և ովքեր են բենզին անոնները, որ խմին են պատկանում այդ նյութերը։ Այս նյութերը մենք ասացինք, սա դեզոմորֆինն է, մենք օպիոիդային թմրամիջոցը դեզոմորֆինը, ցավոք իհարկե Հայաստանը է տարածված, ասենք որ Ռուսաստանը սկսեց սկզբում կիրառել։ Սա ազատ վաճառքում գտնվող, ես չեմ ուզում անել տանել դեպի ազատ վաճառքում գտնվող որոշ դեղերի սպան, տնայնագործական պայմաններում քիմիական տարբեր ուտիշների միջոցով պատրաստող օպիոիդային թմրամիջոցը, որը իր ուժգնությամբ, թմրաբեր ազդելությամբ հավասարազոր է հերոինի, միաժամանակ բավականին կարճատ է վերածվում ու շատ արագ առաջացնում մարդկանց կախվածություն։ Ասեմ ձեզ, որ տնայնագործական դեզոմորֆին օգտագործող մարդիկ ուղղակի ամիսների ընթացքում կարող գործանել իրենց առողջությունը ընդհանրապես, ու որը կարող ավարտվի ասենք ինչ-որ հատվածի ռեզեկցիայով, մենք տափակ ոսկրեր նախտարում շատ արագ ամիսների ընթացքում, ծնոտը կամ վերջույթները ու նույնիսկ վերջույթներն անդամատում կամ ծնոտի ռեզեկցիայի ընթարկում, որովհետև այս թմրամիջոցները ավարտում են այդ ոսկորների սնուցման վրա անոթների ախտանել առաջացնում և այլ ու կախվածություն ցանցում։ Օպիոիդային թմրամիջոց ցանր չարժի նույնիսկ փորձել ընդհանրապես չարժի մտածել այս թիմի մասին։ Մարիխուանան ինչով առողջության վնաս, դուք ո՞նց եք վերաբերվում դրա լեգալիզացմանը։ Դե ասեցի արդեն, կարծում եմ ասեմ ձեզ, որ մարիխուանայի գործածումը, ընդհանրապես թմրամիջոցների գործածումը Հայաստանի Հանրապետություն քրեականացված չէ, ապա քրեականացված է, բայց սրանց համար թմրամիջոցի գործածման համար նախատեսված է վարչական պատիժ։ Հիմա, քանի որ վարչական պատիժը նախատեսված, ուրեմն մեր օրենքներով դա կլինի մարիխուանան, դա կլինի օպիոիդները, դա կլինի հաշիշը կամ մնացած այդ թմրամիջոցները, որոնք կառավարության համապատասխան որոշմամբ ներառված են առաջին և երկրորդ խմբերի մեջ, այդ նյութերի գործածումը ապօրինի է։
Մարիխանը վնասների մասին ասացի, քիչ առաջ թվեցին, մենք մի հատ էլ սենց ասենք, Մարիխանը մուշ է կախվածության արջես, ու իտարվեցին ունացած թմրանիչ ես։ Երևի լսած կենեք հաշիշային ֆսիխոզի մասին, այստեղ հոգեկան ֆունկցիաների խանգարումների մասին մենք խոսեցինք։ Հաշիշային ֆսիխոզը դա իրոք ծանր հոգեկան խանգարում է, որը երբեմն ուղղակի անդարկանալի, այսինքն հաշիշային ֆսիխոզը հաճախ ուղղակի չի բուժվում, վերջնականապես չի բուժվում։ Ճիշտ է, որ մարիխանան, հա, մարիխանան չի պարկինսոնի հիվանդություն բուժվում, վերջերս նուսա փորձառություն ա տեղի ստանում, այսինքն վերջնական տենց ամբողջ աշխարհը չի ընդունել, որ տետրահիդրոկանաբինոլը պարկինսոնի հիվանդության կամ ցրված սկլերոզի ժամանակ մարդկանց օգնում է, բայց այն, որ պարկինսոնի հիվանդություն ունեցող մարդիկ նաև ցրված, այսինքն շարժողական կենտրոնական նյարդային համակարգից բխող շարժողական խնդիր ունեցող մարդկանց վրա որոշակի բարերար ազդեցություն ունեցել է, դա փաստ, բայց այսօր դեռևս առողջապահական համաշխարհային կազմակերպությունը ինձ մեզ չի ասում, թե դա հիդրոկանաբինոլ տվեք պարկինսոնով հիվանդություն ունեցող անձանց։ Պարկինսոնով հիվանդություն ունեցող անձանց այսօր պատրաստությամբ ուժում են այդ պրեպարատներով ու կարելի է դեղել ունակի բժշկի նշանակում ստանալ և օգտագործել։ Փոքրիկ կմանրամասնենք ֆիզիկական կախվածության վերաբերյալ, օրինակ եթե մորֆինը որպես օպիոիդ օգտագործվում օնկոլոգ պացիենտի համար և ԱՀԿ-ն հայտնում է, որ ապացուցված չէ կախվածության առաջացումը, ապա ինչ ֆիզիկական կախվածության մասին է խոսքը։ Ուրեմն, ընդհանրապես օնկոլոգիական պրակտիկան, իհարկե մենք գիտենք, որ շատ են օգտագործում ցավազրկող միջոցներ ու նարկոտիկ ցավազրկողներ, այսինքն մորֆին կամ օմնիոն։ Հաճախ երբեմն նաև մետադոն, սովետական միության և հետ խորհրդային երկրներում մորֆինը և օմնոպոնը տրվել են միշտ, տրվել են հեղուկ, այսինքն սրսկման նպատակով։ Ի տարբերություն հետ սովետական երկրների ու սովետական երկրներ, սովետ խորհրդային միության, ունենք արևմտյան երկրներում երբևէ հիմնականներ, երբևէ օնկոլոգիական խնդիր ունեցող, այսինքն ցավային ուժեղ համախտանիշ ունեցող մարդկանց սրսկման չեն տալիս, ստացել են անգամ խմելու տեսքով, որտեղ այդ սրսկումը արդեն ինքը 5-6 անգամ որանգորում ամդ սրսկվել է, դա արդեն իսկ ճիշտ չի, հետո խմելու միջոցը սովորաբար ավելի երկար ատելու ազդեցություն։ Ինչ էլ ասեմ ձեզ, որ այն քանակով, որ քանակով, որ մորֆինը հատկապես միջմկանային ոչ ներերակային դիրակման եղանակով, հատկապես միջմկանային դիրակման եղանակով, ուժեղ ցավային համախտանիշի դեպքում, արտահայտված ցավային համախտանիշի դեպքում, երբ են քանակով նշանակված, որ ուղղակի թերևորը մարդկում չի առաջացնում, ու ընդամենը ցավազրկում առաջացնում, այդ իրավիճակում մորֆինը, եթե նույնիսկ կախվածում առաջացնի, ապա բավական ուշ կառաջացնի կախվածում դրա մարդու հետ։ Բայց դեռ մենք կանենք կախվածության մասին մտածենք, ճիշտ չի, որտեղ այս մարդու ունի ցավային համախտանիշ, ուղղակի բալացիկ շարունակության կարիք ունի, ուղղակի իր արդեն կախվածում առաջացնում հանգամանքը երկրորդային, մենք պետք է առաջինը մտածենք այդ մարդու ցավը ներենք, որ ուղղակի կարողանանք առանց ցավի տարապանք չտեսնել։ Դրա համար կախվածում երկրորդային, բայց ես ասացի ամեն դեպքում կախվածում միջմկանային ներակման եղանակով բավականին, եթե զարգանի, ուշ կզարգանի, եթե դա բուժական դեղաչափով տրամադրվի, ոչ թե ասենք ռեֆուլյա ստանալու համար, ու միջմկանային կամ պեորով, այսինքն բերանի միջոցով անդրում, չէ, եթե խմելու մորֆինա կամ խմելու այլ նարկոտիկ ամբողջիկա, այդ դեպքում իհարկե կախվածում ավելի ուշ կզարգանա, քան թե ներերակային ներակման եղանակով, կարծում եմ ամիջ պատասխանություն։ Եթե հարցեր չունենք, հարգելի բարեկամներ, ավարտենք այսօր, քիչ շատ էր ծավալում եմ, բայց ոչինչ, հաջորդ անգամ ասեցի, իրավական կարգավորումը ծավալելով, Հայաստանում ու նաև աշխարհի երկրներում, ունենք խոսենք այդ մարիխուանայի վերաբերյալ, թե օրինակ Բելգիայում, Ֆրանսիայում, Չեխիայում, Ավստրիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոնց են վերաբերվում, ու մենք սենց կմտածենք, պետք ամենս արդյոք տենց այդքան լեգալիզացիա ծոսի, թե չէ։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։